Կողմեք, որ տեսախցիկներից, արագաչափերից ու կարմիր գծերից ստացված շահույթները մուտքագրվեն պետական բյուջե։ Այստեղ ամենակարևորը թե բյուջե եկած միջոցները ոնց են տնօրինվել, ինչքան արդյունավետ են տնօրինվել, որքան թափանցիկ են տնօրինվել։ Իհարկե կարևոր է, որ այն ինչ որ պետական, այսինքն պետական բյուջեում լինի եւ այդ միջոցները արդյունավետ օգտագործվեն։ Համաձայն եմ դրա հետ, որ մտնի պետական բյուջե, ոչ թե ինչ որ գնա կոնկրետ մի հատ անհատի։ Իհարկե։ Իհարկե, այսինքն երկու կարծիք չի կարող լինել։ Ոչ թե։ Այո։ Իհարկե։ Ըստ ձեզ տուգանքների չափը պետք է փոխել թե ոչ։ Այդ հարցին պատասխանելու համար նախ եւ առաջ պետք է հասկանալ տուգանքները մարդկանց մոտ ինչ որ բան փոխում են թե չէ։ Դրանից անվտանգությունը մարդիկ ավելի զգուշ քշում են թե չէ, անվտանգությունը ավելանում է թե պակասում է, թե ընդհանրեն այդ տուգանքների պատճառով ռուսական համարներով մեքենաներն են ավելանում։ Մի հատ պետք է նորմալ հետազոտել, նոր հասկանալ, թե չէ կարծիքի բան չես։ Փաստերը այդքան չունենք էլի, որ հասկանանք ինչա կատարվում։ Այո, շատ բարձր տուգանքների չափը, չափերը չգիտեմ ինչի ով է սահմանել, 5000-ից է սկսում, ինչի 5000-ից թող վերցնեն միջին աշխատավարձը, տեսնեն ինչքան է կազմում, թող սկսի 2000-ից, 3000-ից։ Պետք է փոխեն մի քիչ շատը։ Նվազեցնել։ Այո, նվազեցնել։ Պետք է նվազանան, պետք է փոխվի, ժողովուրդը ինչ աշխատի այդ դերվի չի տնե։ Այսինքն նորմալ մի բան լինի, խնդիր չի գա։ Ինչ որ չափազանցված է։ Ավելի լավ է չասնել երկե։ Փոխեն։ Նվազեցնել։ Արդյոք տուգանքները նվազեցնում են ճանապարհային երթևեկության պատահարները ու խախտումները, թե գումար հավաքագրելու եղանակ են։ Մինչև օրինակ ինչ տեսախցիկներն ու արագաչափերը դրել են, ահագին երթևեկությունը կարգավորվել է։ Ու դա դրական արդյունք հատվել, բայց ինչ կա կապված է գումարների հետ, հարկավոր է վերանայել, էլի, որտեղ շատ 5000-ից է սկսում։ Այսօր ես 5000 դրամ աշխատելու համար մաքուր, որպեսզի ինձ մնա, ես 12 ժամ քշում եմ։ 12 ժամ քշում եմ, որ մաքուր ինձ գազի փողը հանած, մեքենայի մաշվածություն անած, ինձ մաքուր օրական 5000 փող մնա։ Որոշ չափով օգնում է։ Բայց դե գիտեք, մի քիչ պետք է նայեմ սոցիալական բանը, էլի, մարդկանց։ Այսօր մենք տաքսի ենք վարում, 1000 հարցեր կա, ամբողջ օրը քաղաքում ենք, ոնց ուզում ես վարի մեքենան, ոնց էլի ամսամեջ 2-3 հատ ակտա գալիս, հենց իմ ինձ մոտ 4 հատ կա, խնդրեմ, 20,000-ի ակտա, սա ես մի ամսամեջ է եկել, ես պետք է կարողանամ աշխատեմ, չէ, որ կարամ էտ ակտերը մուծեմ, գումարած լիցենզիայի փողը մուծեմ, տուն պահեմ, մեքենայի սարքերը, սարքեն մեքենա։ Նայած ինչպես է այդ հարցը լուծված, եթե ճիշտ են արել, այդ խցակ բաները ճիշտ են դրել, ուրեմն պետք է քչանա, եթե սխալ են դրել, պետք է բարձրանա։ Ես կգարձեմ ընդհանրապես գումար է իրենց նպատակը։ Ոստիկանությանը պետք է հարցնեք, որ վիճակագրությունը վարում է, հետո ինչ-որ մի կերպ փորձեք ստուգել այդ վիճակագրությունը արժանահավատա թե չէ։ Ես ինչ իմանամ։ Ինչքան եք առաջարկում վթարները նվազեցնելու համար։ Շատ կարևոր է նորմալ տրանսպորտային համակարգ ունենալը։ Ժամանակակից ավտոբուսներով, չգիտեմ, մետրոյի ցանցավելացում եւ այլն, որովհետեւ այս քաղաքը ստեղծված չի եղել այսքան մեքենայի համար։ Էդի գալիս է վարորդների անփորձունից առաջնային, որտեղ մեծամասնությունը ասենց ասած վարորդական իրավունքը ձերկաբերում ծանոթի միջոցով կամ փողով, չունի փորձ վարելու։ Ես 40 տարվա վարորդ եմ, այս կամար վթարի չեմ մետարել, պտի վարորդները կարգուկանով վարել մեքենաները։ Ինչ եղանակներ են հիմա, մի քիչ եթե ուշադրություն լինի, վտարները ավելի քիչ կլինին, բայց ընդհանրապես ուշադիր չեն վարորդները, մեծ վտարները անուշադրության երես են։ Նորմալ մեքենա վարել, ուշադիր լինել, ուշադիր լինել ավելի, էլի։